Բարև ձեզ հարգելի հետևորդներ, եթերում հակակոռուպցիոն շաբաթն է։ Այս շաբաթ ես Արման Ղարիբյանս եւ իրապաշտպան Մարինա Պողոսյանը քննարկելու ենք մի թեմա, որը բավականին հետաքրքրական է լինելու։ Վերջապես գլխավոր դատախազ Արտուր Դավթյանի երազանքը կամ ցանկությունը, եթե կհամաձայնեք, կատարվել է, գտնվել է մի մարդ Հայաստանի Հանրապետությունում, ով հաղորդում է ներկայացրել Մարինա Պողոսյանի դեմ հանցագործության մասին։ Իհարկե սա բացառիկ չէր լինի, եթե նախկին իշխանության օրոք լիներ, որովհետև գիտենք, որ առնվազն 2 անգամ այդպիսի դեպք եղել է, որից մեկը Քոչարյանի մտերիմ ընկերը եւ նախկին պաշտոնյան էր։ Երկրորդն էլ Քոչարյանի ընտանիքի մտերիմներ, ոչ պաշտոնյա, այստեղ չապրող, այսինքն երկուսն էլ Քոչարյանի հետ սերտ կապ ունեցող մարդիկ էին։ Երրորդն էլ Արտուր Դավթյանն էլ Քոչարյանի հետ ինձ թվում է սերտ կապերի մեջ է։ Արտուր Դավթյանը, հա, բայց հաղորդում տվող անձը ինչով է հետաքրքրական, որ գործող պաշտոնյա է, դատավոր։ Դեռևս գործող։ Այ այս պայի համենայն դեպս եթերը նկարանելու պայն մենք չունենք վաղը ինչ կլինի, խոսքը Սուսաննա Վազիլի Գզոգյանի մասին է։ Այս անունը իհարկե մեր հետևորդներին եւի շատ բան չի ասում, ծանոթացնեմ ձեզ, ուրեմն դատավոր է, բավականին երիտասարդ եւ ոչ մեծ փորձով, 83 թվականին է ծնվել, ավարտել է պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետ, այնուհետև աշխատել է ինչ-որ մասնավոր ընկերությունում, դրանից հետո եղել է Վճռաբեկ դատանում նախ օգնական, հետո ավագ օգնական, բավական երկար տարիներ օգնել է դատավորներին եւ որից հետո եւի նրա ջանքերը գնահատվել են որպես օգնականի եւ 2015 թվականին ի վերջո նա 17 ներողություն նշանակվել է դատավոր։ Եվ ինչ է եղել, այս դատավորը իհարկե մեր ուշադրության չէր արժանանա դեռ 1 տարի առաջ, եթե այս ամփորձ դատավորին չհանձնարարվեր մի շատ բարդ քրեական գործ, հավանաբար մեզ հետևած մարդիկ լսած կլինեն, շատ ենք խոսել, խոսքը Լավերդիում եւ ապա նաեւ հետագայում Երևանում տեղի ունեցած սպանությունների այդ շղթայի մասին է, կոնկրետ Տիկին Գզոգյանը կամ Օրիորդ արդեն չգիտեմ ինչպես դիմել։ Չգիտեմ, ինքը այդ բառից նեղվում է Օրիորդ բառից, այնպես որ ասա Տիկին։ Օրիորդ բառի համար մարդը ինձ դատի ատվել։ Տիկինով կդիմենք, Տիկին Գզոգյանը վերստացնել այն գործը, որը Վահագն Աբգարյանը մեղադրվում է իբրև թե սպանություն կազմակերպելու կամ պատվիրելու մեջ եւ Վլադիմիր Դավթյանն էլ սպանություն կատարելու մեջ։ Իդեպ մինչեւ բուն թեմային անցնելը Տիկին Պողոսյան, ես հիշում եմ, որ մենք երբ որ երկուսով առաջին անգամ 19 թվականի հուլիսի 3-ին գնացինք այս դատական նիստին, երկուսից տպավորությունն այն էր, որ այս դատավորի համար չէ այս գործը, լավ իմաստով, մենք ոչ թե վատ տպավորություն ենք ստացել, այլ նույնիսկ այդ բառը չեմ սիրում, բայց կարելի ասել խղճացինք, այսինքն որ ափսոս է այս երիտասարդը, որ ընդհանուր այո ինքը խղճարություն արտնասում էր, որտեղ ինքը մոլորվում էր։ Իդեպ դրա մասին հակառակ կողմն էլ էր ասում, որտեղ ինքը չէր կարողանում կենտրոնանալ եւ բնականաբար մենք այդ բոլոր նիստերը տեսաձայնագրել ենք եւ այն ինչում փորձում է Տիկին Գզոյանը մեղադրի ոչ միայն ինձ, այլ նաեւ խնդրում եմ ինձ չառանձնացնես մեր խմբից Արտուր Գրիգորյանին, հա, տարիների փաստաբան Արտուր Գրիգորյանին եւ Արմեն Սողոմոնյանին, այսինքն մենք այդ նիստերի ժամանակ տեսնում ենք թե ինքը ոնց էր մոլորվում եւ երբ որ դատարանում թեժանում էր, ինքը թողնում գնում էր դատարան դահլիճից։ Այո, ես էլ հիշեցի այդ դրվագը։ Հիշում ես այդ դրվագը, մենք այդ դրվագը նկարացել ունենք։ Այսինքն գիտես, իրականում իմ մոտ խղճահարություն էր արտնացրել, որտեղ ինձ թվում էր, որ պահեր էր գալիս, ինձ թվում էր ինքը կլացի, կամ ինքը ինքնական կգնա անկյուն կկանգնի, որպես ինքը իրան պատիժեն, փոքր երեխեք են ելնում են, նեղամ գնում են անկյուն են կանգնում։ Այսինքն ինքը իրականում Եվ հիշում ես, որ ասում ենք մեղք այս ջահել, հիմա չգիտեմ արդեն օրիորդ ասեմ թե Տիկին, որովհետև իդեպ կարելի է ԲԴԽ-ին խնդրել, որպեսզի հրապարակեն ով է օրիորդ ով է Տիկին, որ մենք կարողանանք դիմել որևէ մեկը մեզնից չնեղանա, որովհետև փաստացի մենք չունենք այդ տեղեկանքները։ Եվ ինքը ընդհանրապես էդ էր։ Ես շատ լավ մեծ օրը հիշում, որ երբ որ դատամ շատ թեժացավ ու դա մի անգամ չի եղել, ինքը վեր եկել, իր սև շոյերը հավաքում ու թող դուրս էր գալիս դատարան դահլիճից։ Չէր հայտարարում, որ եւ չէր հայտարարում եւ ամբողջ այդ դատական նիստերի դահլիճը թողնում էր, որպիսի բա բարձ այնտեղ թեժ կրքեր էին, այնտեղ սպանված իրավաճորդ կա, այնտեղ չգիտեմ, էս կա, այնտեղ փաստաբաններ կան, այսինքն թողնում էր, որպիսի մարդկանց մեջ Սա գիտեք ինչի մասին է խոսում, մենք բավականին նիստեր ենք, չէ, մոնիտորինգ արել, բավականին նիստերով ես ինքս եմ անցել եւ երբևէ չի եղել, որ դատավորը փախնի դատարանի դահլիճից, իսկ Գզողյանի դեպքում դա շատ է եղել։ Եվ մի բան էլ կուզենայի Արման ասեի, հիշում ես մենք հուլիսի 3-ից ենք մտել անցյալ տարի այս գործի մեջ եւ հետո տեղեկացանք, որ արդեն իսկ 420 օր
Սա ես հրավիրում եմ ԲԴԽ-ի ուշադրությունը եւ դատավորների ընդհանուր ժողովի ուշադրությունը, չգիտեմ արդարադատության նախարարը մեզ աղանդավորներից կլսի թե չէ, ոնց ինքն է մեզ անվանում 420 օրվա մեջ Գզողյանը անցկացրել էր ընդամենը 14 դատական նիստ Նշանակել, թե անցկացել է թե ոչ Չէ, անցկացվել, նշանակել է 14 դատական նիստ, այսինքն մարդ կա կալանքի տակ, մարդիկ կալանքի տակ եւ ինքը ամիսը մեկ էլ չի, էլի 30 քանի օրը մեկ մի նիստ է նշանակում, որովհետեւ ես կուզենամ նաեւ բարձրագույն դատական խորհուրդը եւ իր հիմիկվա հովանավոր դատախազը, չնայած նա կապ չունի, եւ արդարադատության նախարար տեսնեն, թե Գզողյանը շաբաթվա մեջ քանի օր է գնում Վանաձոր Երևանից։ Քանի օր է ինքը ընդհանրապես լինում։ Իմ տեղեկություններով, որտեղ ասենք մենք նայում ենք նիստերը, նա 2-3 օր ընդամենը շաբաթվա մեջ լինում, որպես դատավոր, որովհետեւ այսինքն Երևանից ինքը գնում հաստում Վանաձոր այդ օրերին եւ նիստերը տենց է նշանակում։ Այսինքն իրականում Պատճառով էլ ամբողջ օրը գրեթե երբեք չի եղել նիստ, որ ամբողջ Չէ, իհարկե չի եղել, որովհետեւ Գզողյանը երևի թե պետքա ճաշիկ ուտի, նախաճաշիկ անի, հետո էս անի, այն անի, հետո նոր այդ նիստը նշանակի։ Այսինքն այս օրյորդ դրոպ տիկինը մտածում եմ, որ դատարանը դա իր հորական տունն է, ինքը կարա մարդկանցից նեղանա, գնա, չգիտեմ, աննախադեպ քայլեր անի, նեղանա, որ իրան քննադատում են, երևի վերջինս տեղակ չի, որ ընդհանրապես գոյությունը խոսքի ազատություն, որ երբևէ մենք իրեն չենք ճնշել, երբևէ չենք սպառնացել, ի տարբերություն, երևի ինքը մոռացել է, թե մյուս փաստաբանները ոնց են իրեն սպառնում, ինքն աչքերը լցրել էր, վախեցած մուրճիկով ուզում էր պաշտպանվեր, այսինքն ես ուզում եմ հիմա հասկանամ, Պարոն Բադասյան, այդ որ դու մեզ սեկտանտներ ես անվանում, իսկ քո դատավորները կարող է մանկապարտեզի տարիքի երեխաներ են, կամ այս դատավորներին ընտրելուց Արման, օրինակ ինձ շատ հետաքրքիր է, ոչ մենակ Գզողյանին, դատավորներին ընտրելուց արդյոք հոգեբաններ չկան այդ, ես ճիշտ ասած, ես չգիտեմ, հոգեբանը նստում է եւ հարցեր է ուղղում Եվ այդ պատասխանների վրա ելնելով է նաև որոշում արժե նշանակել դատավոր թե չէ, բայց 2000 Իսկ եթե հոգեբանը կարող է 2 հատ հարցեր, Գզողյանը լաց էր, հա, փախներ ընդեղից, այսինքն այդ հոգեբանը այդ ինչ հարցեր ա տվել, որ նման լաբիլ նյարդային համակարգով մարդ, որը մենք իրանց տուն չենք գնացել եւ խաղալիքներով չենք խաղում, որ ինքը մեկի ասի, ես նեղացա, не играй в мои игрушки и не писай мой горшок, տենց դոտանավոր կա Ասենք դու պատկերացնում ես դատավորը ի վերջո դատավորի պատմուճան կրող մարդը ինձ համար ինքը պետք է լինի շատ պինդ կուր ներվային համակարգով մարդ, որովհետև տարբեր տեսակի մարդիկ են, այն էլ քրեական գործը սա քննում, քրեական գործեր ա քննում, սպանություններ ա քննում եւ այլն, այսինքն Իմ համար անհասկանալի է եւ իրականում ես կոչ կանեի չաղանդավոր արդարադատության նախարարին, վարչապետին, չգիտեմ, նախագահին, ԲԴԽ-ին, դատավորների ընդհանուր ժողովին, ընդհանրապես մի հատ իրենց դատավորների մեջ չեք անում վեթինգ, հասկացանք, բայց մի հատ բոլորին հոգեբանական եւ հաստատախտեր, ասենք, եթե մարդ մեքենա է վարում, ասում են դրա նարկոդիսպանսեր, գնա աղիհանք, թղթեր վերցրա։ Հիմա իմ մոտ լուրջ կասկածներ կա եւ բացի կասկածներից լուրջ տեղեկություններ ունենք, որ դատավորներ կան, որոնք թմրանյութեր են օգտագործում, մարդկա պլանաքաշում, մարդկա կակայինաքաշում, ով ինչքան վերցնում է, դրան համեմատ հիմա մարդկա լացում նեղանում գնում է, պապայա գտնում, որ բողոք գրի Հիմա ես ուզում եմ հասկանամ, մենք մարդկանց ճակատագրերը սրանց ենք վստահել, ասենք այսօր ինքը պլան չի քաշել, լոմկայի մեջ եկել է վերաքննիչ դատարան, թող բառերս ներեն, հետո չասեն, բա ինչ ասեմ դրան, լոմկան ուրիշ հայերեն բառ չունի, կարա մի որոշում կայացնի, վաղը պլանը լավ է լինի, ուրիշ որոշում կայացնի, այն մեկը մարդկա դատավորներից դատական նիստի ժամանակ գինարբուքից այն մյուսերը որ պախմել է ալնում գղտում էր այսինքն մենք սրանց նույնիսկ հոտն է զգացվում հոտն էր մենք առաջի շարքում ենք նստած այդ շան հոտ էր գալիս բա հիմա ես չեմ կարողանում հասկանամ գիտեք ինչ որոշակի բարեվարկություն պետք է լինի բացի դրանից սրանք պետք է լինեն մտավոր
մտավոր կայուն վիճակում եւ կախվածություններ չունենան ոչ թմրանյութերից, ոչ ալկոհոլից կախվածություն ունենան, բացի դրանից ոչ լաց կանելնեն, Սա ինչ է նշանակում։ Ես ուզում եմ մի քիչ հստակեցնենք, որ հետևորդները հասկանան ինչ է տեղի ունեցել։ Ուրեմն դատավոր Սուսաննա Գզոգյանը դիմել է ՀՀ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, խնդրելով եւ պահանջելով քրեական հետապնդման ենթարկել Մարինա Պողոսյանին, փաստաբաններ Արթուր Գրիգորյանին եւ Արմեն Սողոմոնյանին։ Եվ պատճառը եղել է մեկ շաբաթ առաջ այս 3-ի 13-ին, օգոստոսի 13-ին, մոտ 2 շաբաթ առաջ այս 3-ի Ասուլիսը Նոյան տապանում ուղիղ եթերում է կարծես հեռարձակվել, որտեղ նրանք մեկնաբանում էին դատավորի գործողությունները, որոնց տալիս են որոշակի գնահատականներ։ Բնականաբար։ Այսինքն կարծես թե անձնական վիրավորանքներից իհարկե խուսափելով, բայց Տիկին Գզոգյանը փաստորեն հանցակազմ է գտել ձեր խոսքերում եւ ամենակարևորը որ այդ հիմքով որ նա ներկայացրել է հաղորդում նա ինքնաբացարկի որոշում է նաեւ կայացրել եւ ինքն իրեն հեռացրել է այս գործից հիմա սա երկու կարևոր հանգամանք է մեկ այն որ կարծես թե նոր նախադեպ է որ դատավոր իրեն քննադատող փաստաբաններից այն աստիճան է նեղանում որ հաղորդում է ներկայացնում սա մեկ եւ երկրորդը 2 տարի եւ ավելի գործը 821 օր այո 2 տարի եւ ավելի 821 օր գործ այսպես ձգձգելով ընդ որում մենք այդ մասին դեռ կես տարի առաջ են գրել որ այս գործը անդադար ձգվում է մարդկանց կալանքի տակ պահելով ոչ միտեղ տրամաբանական տեղ չհասցնելով քրեական գործը ուղղակի հեռանում է որևէ բան արել է Գզոգյանն այս գործը մի կարևոր բան է արել որ հարցաքննել է վկայի այո որը մի վկայի որի հարցակնությունից բարձր դառնում, որ այդ անձը, այսինքն Վահագն Աբգարյանը չպետք է լինի կալանքի տակ, որի որոշումը ինքը հետագայում կայացրեց, իսկ հետո ինչ-ինչ հանգամանքներում դարձյալ կալանավորվեց Աբգարյանը, որից հետո ըստ էության սկսվեց այս կարելի ասել թնջուկը։ Ասեմ հետաքրքիր մի բան, 821 օր վերջինս պարտ կա մնացել Վահագն Աբգարյանի, որովհետև 821 օր խլել է իր կյանքից եւ առողջությանը ինչ վնաս է հասցրել մի րոպե հիմա սելը ճռալու տեղը սել որն է ճռում 821 օր հաշվի առնելով օրիորդ Տիկին Գզողյանի փոքր տարիքը իր կյանքի բավականին մեծ տոկոս է կազմում 821 օրը Այսինքն նա ինչ իրավունք ուներ նման մենք չենք ասում արդարացներ, մեղադրեր, քավլիցի դատարանա թող ինքը որոշի 821 օրվա մեջ վերջինս անցկացրել է ընդամենը 38 նիստ նորից եմ ասում 420 օրվա մեջ 14 նիստ հետագայում արդեն 30 ընդհանուր առմամբ 38 նիստ հետագայում նիստերը սկսել է մի քիչ ավելի շուտ նշանակել բայց չանցկացնել որովհետև մենք ենք հայտնվել ըստ էության այս գործում եւ հանրային ուշադրություն կար Արման ջան դու շատ լավ հիշում ես որովհետև մենք ԲԴԽ դիմել ենք այս Գզողյանով դու շատ լավ հիշում ես որ մենք մարտ ամսին դիմեցինք բարձրագույն դատական խորհուրդ արդեն իսկ բացահայտելով Գզողյանի անկարողությունը այս գործը քննելու եւ դու ինքդ էր չէ հաշվարկել եւ գրել մենք հաշվել ենք որ նոյեմբերի 19-ից 19 թվականի մինչեւ 20 թվականի մարտի 11-ը 111 օր ինքը ընդհանրապես նիշտ չի արել երևի ցուրտ էր չէր ուզում ցրտին գար Վանաձոր հետո պետք էր տունը ճաշիկ ուտել 3.5 ամիս այս օրիորդ Տիկինը որ նիստ ընդհանրապես չի նշանակել, ինչ ինքը նոր տարի էր անում, հետո արձակուրդ էր գնում։ Մի հատ ես ուզում եմ պատկերացնեմ, սա պատկերացնումը 111 օր կալանքի տակ մնալը։ Գիտես դատապարտյալն ուրիշ արդեն ինքը գիտի, որ իրա մեղ կապացուցվել է, կոնկրետ օրեր պետքա նստի։ Բա դու Սուսաննա Գզողյան, այդ որ դու մարդկանց կյանքից 111 օր ուղակի գողացար, գնա մի հատ էլ Արթուր Դավթյանի մոտ վազի, արագի մեջ կամ զանգի կամ SMS գրի 111 օր, երբ որ դու մարդկանց կյանքից գողանում ես, որտեվ տունը պետքա նստես նոր տարի անես, բուդիկ ուտես, ճաշիկ ուտես եւ այլն, այդ քո անգործությունը Փոխանակ դու գնաս հաղորդում տաս ինքդ քո վրա, ասես ես անգործություն եմ ցուցաբերել, որևէ խոչընդոտ չի եղել այդ 111 օրվա մեջ, նիստ հրավիրելու։ Իրա քմահաճույքը, իրանց կայֆերը, բա ուրիշ բառ ինչ ասես սրան։ Հիմա նայ, սա լուրջ խնդիր է։ Ով է 821 օրվա պատասխանը տալու։ Աղջիկ ջան, օրիորդ Տիկին ջան։
Մարդուն կտրում ես իր երկու անչափահաս աղջիկներից, իր ընտանիքից, Տարեց ծնողներին։ տարեց չաշխատող ծնողներից, որոնք իր հույսին են, բայց դու գնում ես քո մամայեփած ճաշիկները ուտելու, հա, այդ 111 օրը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այսօր բարձրագույն դատական խորհուրդը մենք դա գրել ենք։ Դատավորների ընդհանուր ժողովին էլ են գրել։ Սրանք ինչ գտնում են, որ ճիշտ է, կալանքի տակ մարդուն, այսինքն սրանք հասնում են, որ եվրոպական դատարանի բոլոր նախադեպերից մարդու ազատության մեջ գտնվելու իրավունքը դա բացառիկ իրավունք է դու մարդուն տանում ես կողում ես այնտեղ 821 օրվա մեջ բացի այս շարժումից Գզողյան մենք քեզնից ոչինչ չենք տեսել հիմա կանդրադառնամ ես դրան եթե Արման ջան դու ես գրել այդտեղ էլի բաներ դու գրել ասա մենք հաշվել ենք նաև որ նույնիսկ եթե Գզողյանը չհեռանար մնար եւ նիստեր աներ ապա այս նիստերը ընդհանուր առմամբ կպահանջվեր 23 տարի 23 տարի 4 ամիս այո եւ ոնց եք դա հաշվարկել շատ բարձր այսինքն հաշվել ենք թե ինչ հաջողականությամբ է նշանակվում եւ քանի որ դատարանը որոշել էր որ ինչ որ գաղտնալսումներ պիտի լսեն ամբողջ ծավալով Իրան հայտնի մենակ ինչ գաղտնալսում եւ այդ գաղտնալսումները իհարկե որ դրանք ապօրինի էին արված մենք դա վերլուծել ենք բայց կներես դա էլ է իր անձեռնասության խնդիրը երբ որ արդեն ակնհայտ բերում են այս ասում են սա ապսե չի Սա ավտոմեքենա է, Mercedes-Benz է, 221 է, եկեք որպես ապացույց ուսումնասիրենք, ասում եմ ուսումնասիրենք, հետո կասեմ, որ սա Mercedes չէր, սա ապս էր, այսինքն դատարանա ներկայացվել գաղտնալսումներ, Արման, որ այդ գաղտնալսումները նույնիսկ վերծանում չունեն, արձանագրություն չկա, մոնտաժված են եւ ընթերականներն են կեղծ, Ժորջան նորից ասեմ, հա ասել եմ, երկու ընթերականներն են, որ իբր թե պետքա լինեին մեկը Շպակ Ալեքսանդր Վասիլիևիչ մեկը Աբգարյան չգիտեմ ես ինչ այսինքն բա հիմա այս Գզողյանին ինչ ասենք Բալիկ ջան դու պուպուշ բալիկ ես արի մազիկներդ հյուսենք դու արի նստի դատարա բա որ ասում ենք անձեռնասության խնդիր կա եւ այստեղ այլ խնդիրներ կա այդ ինչի՞ց է տես նեղանում գնում ասում գիտեք ինչ ասեմ մենք պետքա հաղորդում տանք իրա վրա ուղղակի իր կոնֆիգուրացիայից ելնելով տարիքից փոքրամարմար մեղքներս եկավ բայց մենք ասել ենք որ սա հաղորդումը հանցագործության մասին ընդ որում այնուամենայնիվ 800 ժամ ձայնագրություն կա որի մի մասը ինչ որ հիշում եմ մարտաֆիլմի դրվագներ են ձայնագրությունը եւ այլն եւ դատավորը որոշել որ մենք պիտի լսենք 800 ժամը եւ այդ հաշվարկը մենք այլ ենք եւ բարձր 23 տարի մարդը պիտի նստի կալանքում սպասի մինչեւ Գզողյանը լսեն այդ ձայնագրությունը բայց ամենաուժեղը որն էր որ ասեցինք չկա արձանագրություն ասեց մյուս ուրիշ քրեական գործում կա այսինքն Գզողյանը բայց նույն հաջողությամբ մարտի 1-ի քրեական գործից վերցրած դիրտակը կամ Արտուր Դավթյանն ասա թող իրիկունը տունը ինչ որ մի բան գրի վերցա դիրտակը իրար հետ նստեք լսեք հիմա բա ինչ ասես այս մարդուն մեծ հաշվով ուրախ չեք որ նա հեռացել է այս գործից թեև ձեր դեմ հաղորդում է տվել ասեմ ես ինչի մինչև չեկավ հետինը սա կա, բայց ստեղ մի ուրիշ խնդիր կա, իսկ ով է այդ 821 օրը հետ տալու, այսինքն այս օրվա դրությամբ ամեն օր գոռում են սահմանադրությամբ մարդը բարձրագույն արժեք է, կարող սխալվում եմ, չգիտեմ, բայց կա չէ տենց բան։ Հիմա եթե ես հիշում եմ, որ տենց բան կա, վարչապետից բազմիցս լսել եմ, որ մարդը բարձրագույն արժեք է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, Գզողյանի համար մարդը բարձրագույն արժեք չի, հա։ Այս 821 օրով է, կարող է ինքը գիտի սա բանը, այն բենզակալոնկաները, որ բենզին էին գլցնում, առաջ սենց մատ բան էին տալիս, բացում էր Սպրինտ, հիմա կարող է ինքը գիտի սա սպրինտ, եկավ 821 օր տրինիրովկա արեց, ում վրա է տրինիրովկա անում, ինչի վրա է տրինիրովկա անում, ինձ թվում է ինքը ավելի հարմար տեղեր կարա գտնի, իր մարզումներն անցկացնելու, այսինքն մարդու ճակատագրերի վրա ինքը եկավ Սա գիտեք ինչ, սա սրա լիազորությունները պետքա կասեցվի, անհապաղ Տիկին Պողոսյան գուցե գիտակցեց ի վերջո, որ սա իսկապես իր Գիտակցեց դրա համար գնում է մեր վրա հաղորդում տալ Եթե գիտակցել, Արման ջան, եթե գիտակցել էր Հայաստանում ինչն է շատ եկեղեցիները Կարար գնար տերտերին մի հատ ինքնախոստովանություն աներ Բայց դա քրեական պատասխանատվությունից արդյոք ազատ էր Քրեական պատասխանատվություն պետքա կրի այն անձը, ով որ սրան ընդհանրապես դատավոր է նշանակել։
Այ այդ անձը, որտեղ մենք սովորել ենք, չէ՞, մեր երկրում ԱԾԻ պետ նշանակում են, ասում են, բայց սխալվեցինք։ Ոստիկանապետեր են նշանակում, ասում են, բայց սխալվեցինք։ Առողջապահության նախարարն է նշանակում, ասում են, բայց սխալվեցինք, ինքը ԱԾ-ն բացել է, չգիտեմ ինքը մեր մասին էս ասել են ասել։ Այսինքն մենք անընդհատ սխալվում ենք, բայց մենք պետք է հասկանանք, որ սա մարդկային կյանքերի է վերաբերում։ Չէ, 821 օրը ինքը պիտի հետ տա։ Ինչ արել 821 օր։ Ամառա գալիս եմ դատի, ձմեռա չեմ գալի դատի, ցուրտա չեմ գալիս, հա էսա արել։ Անդառնանք նաև երկրորդ հետաքրքիր կոմպոնենտին, որ սա իսկապես համենայն դեպս ես չեմ հիշում նման դեպք, որ դատավորը իր մասին մամուլի ասուլիսում հնչած մտքի համար հաղորդում տա հանցագործության մասին եւ ինչպես տեսնում եմ առիթ տվել եք ճակերտավոր Սա գիտես ինչ ես ճիշտ ասած մեջբերումներ նաեւ կարդա Հա ես էլ եմ ուզում կարդա բայց մի բան ասեմ նոր էլի Արման ջան սա դու գիտես որ ես Ֆրեյդ շատ եմ սիրում դրա համար այն հոկեբանին ով որ որոշել է որ սա կարա դատավոր լինի Իրանապետ դիմել սա բարդույթների խնդիր է եւ մեջբերում ես կարդամ հաջորդները թողնեմ քեզ Ուրեմն սա իրատված հաղորդումն է ժողովուրդ մեջբերումներ եմ անում Թե ըստ նրա որն է հանցագործությունը Ես ասել եմ 2 տարվա մեջ ինչ է արել այս օրիորդը բացարձակապես ոչինչ եւ չի հասկանում թե ինչ պետք է անի Սա ապացուցենք նոր որ 821 օր ինքը ոչինչ չի արել եւ չի էլ հասկանում ինչ դի անի եթե ասում գաղտնալսումը գնանք ուրիշ գործից արձանա ոչինչ որ կեղծ է ոչինչ ես կլսեմ հետո ոչինչ որ ընթերականները Հայաստանում գոյություն չեն ունեցել ես կլսեմ հետո բայց այդ էլ չի լսում ինքը նույնիսկ մինչեւ մեր հայտնվելը դրել էր sense լսում էր երևի մտքերով երազանքների մեջ էր ընկնում ինքը նույնիսկ չէր հասկանում որ ընդհանրապես գաղտնալսումը որ լսում են պետքա դա համեմատել եւ հասկանալ ինչա վերծանվել այսինքն սա է նախադասությունը բացի դրանից այդ օրիորդը շատ նեղվել է իմ օրիորդ բառից որ ես ասել եմ բայց ես իրականում նայեք այս օրիորդ բառից է նեղվել բայց իրականում ես չեմ իմացել ինքը օրիորդա թե տիկին մինչև այսօր էլ չունեմ դրա մասին որևէ փաստաթուղթ Պաշտոնյաներին տիկինով դիմել Հա բայց ասենք ես չի ուզում վերջինիս իմանալով որ ամուսնացած չի եւ պարկեշտ աղջիկա դրա համար օրիորդով եմ դիմել բացի դրանից վերջինը շատ նեղացել է երբ որ ես ասել եմ որ Մազերի բացի նրանց որ անունդ մեջ մազերի հետ է խաղում սա եւս Իսկ ինչու է մեջբերել արդյոք հանցագործություն Սա հանցագործություն չի Ասել որ դատավորը մազերի հետ է խաղում Ես չեմ ամ երևի թե Մենք ունենք օրիորդ Տիկին Գզողյան մենք ունենք բազմաթիվ տեսագրություններ երբ որ դուք sense ինչ որ ձեր մազերի հետ եք խաղում ու այդ խաղալու ընթացքում վերանում եք դատական process-ից Եթե ձեզ պետքա ձեր հոմ վիդեոների կամ անձնական ֆիլմադարանի համար մենք այդ մասը կկտրենք կուղարկենք Մնացածը խնդրեմ ցիտի ինձ Արմենին Արտուրին մի քանի տես ցայտուն բաներ ցիտի տեսնենք ինչ ծառայել կարծում եմ որ հանցագործություն է այն որ օրինակ Տիկին Պողոսյանն ասել է Տիկին այստեղ Տիկին եք ասել է Տիկին Գզոգյանն ինքը ասել եմ որ նավսակի չնեղանա կոնկրետ դրդապատճառների դրանց չափի վալյուտաների զանգերի մասին մնացած գումարներն ավելի մեծ են եղել որ դիտորոշ Ուրեմն ասեմ նախ Մինչև այդ ասելը Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Տիկին Օրիորդ Գզոյանին որ մանրակրկիտ լսում է մեր հաղորդումները որովհետև դա ինձ համար շատ կարևոր է Եվ այդքան ժամանակ ունի որտեղ մենք նույնիսկ մեր գոլեգաների ասածները չենք լսում նույնիսկ մեր խոսացածները չենք կարողանում երկրորդ անգամ լսեն դե ինքը այդքան ժամանակ ունի որովհետև շաբաթ հետ 2-3 օր ես գնում գործի մնացած օրը տունը նստած երևի վիդեո Եվ վերցանելը ինձ այնքան դուր եկավ իր վերցանումները որ ես իրեն առաջարկում եմ իր լիազորությունները դադարեցնելուց հետո մեր գրասենյակում մենք բավականին զբաղված ենք եւ իրականում հաղորդում չենք տվել հանցագործության մասին իր վերաբերյալ որտեղ ժամանակ չենք ունեցել վերցանենք հիմա սա նախ շատ լավ է մեզ օգնեց երկրորդը մենք կարող ենք կամավորական սկզբունքով իրան ընդունել մեր կազմակերպություն որպիսի ինքը վերցանի կարծում եմ բավականին մեծ փորձ կունենա հիմա ինչ վերաբերում է դրան ինքը վերցանել է բայց լավ չի վերցանել որովհետեւ վերցել է մի նախադասությունը մեջտեղի բառերը հանելա եւ երկրորդ նախադասությամբ շարունակելա ես ասել եմ Տիկին Գզողյանը ինքը ցուցմունք կտա կոնկրետ դրդապատճառների դրանց չափի բայց մինչեւ չեմ ասել հենց Տիկին Գզողյանը հրամայական տոնով մինչեւ է եղել է ուրիշ ցեքս ես ասել եմ որ
կարծում եմ, որ Տիկին Գզողյանը պետքա Այդ կարծում եմ հանվել է։ հանվել է, դե ինքն ու Արտուրը ինչ պետք է անեն իրար հետ այդ տանդեմով, ինքն ու Արտուր Դավթյանը, պատկերացնես Արտուր Դավթյանը սեղան է գցած կլինի, որ իմանը։ Բայց դրդապատճառներ իրականում եղել է։ Եվ ես չեմ ասել գումարներ հստակ, ասել եմ նայ, սա ինքնա մեջ բերել իր վերցրած։ Երևի ինքնա խոստովանական ա գրել, որտեվ ես իր վերցրած չեմ ասել։ Փակագծերում ավելացրել է ինքը ավելացրել է իր վերցրած, այսինքն հիմա ինքը գնացել է դատախազություն, ասել է իմ վերցրած գումարների մասին։ Ես ասել եմ գումարների, դրանց չափի։ Գիտի կամ մենք դրա համար։ Մենք ավելի շատ գիտենք ինչա վերցրել, ինչ չի վերցրել։ Հիմա ես վերցանելա, կողքն է գրել է իմ վերցած։ Հիմա մեկ էլ ինքը նեղվել է, որ ասել եմ աղջիկ ջան, ինչու ես բերանը ջուր արել ու նստել։ Բա հարգելի հետևորդներ, եթե մարդ 821 օր նիստ է անում եւ ոչ մի բան չի անում, բա ինչ ասեմ, վայ, դուք ամենալավ դատավորն եք, հիմա եկեք Երևան, կենտրոնում, դառեք կենտրոնի դատավոր, իսկ այն ինչ որ ինքը ուզում է Երևան գա, դա գիտեք ինչ, մենք ապրում ենք շատ փոքր հանրապետությունում, բոլորս էլ ունենք ընկերներ, ծանոթներ, մտերիմներ։ Նա անցյալ տարի դեռ օգոստոսից մի ցանկություն ունի, չեմ ուզում իրան բացատրեմ իր ցանկության հիմնական իմաստը, բայց որ պետք է լինի կասեմ, ուզում է գա Երևան, թե ինչի է ուզում գա։ Շարժառիթը չեմ ուզում բացատրեմ, չեմ ուզում, գիտեք, ես բոքս շատ եմ սիրում, տարբեր քաշային կատեգորիաներում չեմ կռվում, ինքը իմ քաշային կատեգորիայում չի, չեմ ուզում իրան նեղացնեմ։ Եվ ուզում էր գալ Երևան, եւ իր Երևան գալը, ես հիմա եւ հարցազրույցի մեջ հստակ ասել ենք, որ երևի այս գործողությունները, այս ապօրինությունները, որ ինքը անում է, երևի թե կապված է նրա հետ, որ ինքը ուզում է խոստացել են, որ ինքը գա Երևան։ Հիմա գիտեք ինչ, երբ որ ես ասում եմ գումար չափ եւ այլն, գումար նաեւ կոռուպցիան բնամթերքով է լինում։ Մարդ են պաշտոնի նշանակում, մարդ են առաջ խաղացում եմ, դա եւս կոռուպցիոն ռիսկ է, եւ եթե անում են ծառայություն մատուցելու համար։ Հիմա այսօր էլ ավելի համոզումով ասում են, պարոն Վարդազարյան, դե Բադասյանին չեմ էլ դիմում, որտեվ իմաստ չկա, եւ դատավորների ընդհանուր խորհրդին, որ Սուսաննա Գզողյանի հարցը, այն որ մենք հաղորդում տալու ենք, ինքը հեշտացրեց, որտեվ վերցանել է այն ինչ որ ասել էինք, մենք ժամանակ չունեինք այդքանը գրելու։ Սրա լիազորությունները միանշանակ պետքա կասեցի, որտեղ դուք պատկերացնում եք, սա դատավոր է, որ կարող է մի օր մեկը մի բան ասի, ինքը նեղանա, լացի փախնի դատարանից դուրս, ասենք այս անգամ Արտուր Դավթյանին է, կարող է մյուս անգամ գնա քրեական հեղինակություն գտնի, մեծ ծեծել տա, այսինքն այս մարդը կայացած չի եւ խնդիր ունի, ինքը խնդիրները լուծում է դատախազի միջոցով։ Եթե դուք հիշում եք ծռերի ժամանակ, դատավարության ժամանակ, ես երբևէ անձնական վիրավորանք, էպիտետ երբևէ չեմ կպցրել մարդուն։ Եղել է, չէ, բազմաթիվ դատավորների, ասենք մարդիկ էմոցիոնալ դաշտում են գտնվել, ասել են։ Դուք ինքներդ ես հիշում եմ մի անգամ դատական նիստին այս Տիկին Գզողյանին ուղիղ Ասեցիք, մի այնպիսի բան ասեցի, իր տեղը այդ սպիտակի, այո, կողքի ես հիշում եմ գործում ինչ-որ մեքենաների խադավիկների կետ, այսպես ասած։ Չէ, ամբողջ այդ սպիտակի նստավայր գնալը, հա դե հիշացեցիր, ասեմ թողես էլ գումար են, դու էլ ես գործտվող դառել։ Այդ ամբողջ սպիտակի դրանից չէր վիրավորվել։ Չէ, բայց չէր վիրավորվել, գիտես ինչի չէր վիրավորվել։ Որովհետև ժամանակը չէր եկել։ Ժամանակը չէր եկել, հիմա էլ պետք որ ինքը գործից հեռանա, դրա համար, այսինքն այսօր Արտուր Դավթյանը եւ սա ունի ուրիշ հիմ, ամսի 31-ին լսվելու է իմ բողոքը Արտուր Դավթյանի վերաբերյալ քրեական գործ չհարուցելու մասին։ Այսինքն քանի գնում է կրքերը թեժանում է, հիմա համար վրեժխնդիր լինելու, բայց եթե պետքա դատավորը մասնակցի ուրիշի, որ ասում է Բայց գուցե ուրիշ չի, մենք չգիտենք նրանց ուրիշ խաղերի, կամ դե մտերմության աստիճան ես չգիտեմ, Արտուր Դավթյանը սրան էլ է տարեկնքել, թե չէ, եկեղեցի, ինքը որովհետև մենակ իրա կնքածներն է, հայտնի չէ, կեսագրությունում գրված չի, երևի թե Բադասյանից դիմանանք ինքը գիտի ով է աղանդավոր, ով է կնքված, ով է չկնքված, դատա։ Բայց այնուամենայնիվ մի հատ էլ հստակ ես, եղել են շատ դեպքեր, հենց անձամբ դուք շատ դատավորների մասին շատ կտրուկ եք խոսել, ընդ որում նախորդ իշխանությունների ժամանակ եւ Սերժ Սարգսյանի ժամանակ, այո։ Ասել եք, որ դատավորը Սերժի Ստրուկն է, Սերժվացք, ես հիշում շատ այդ ամեն ինչ էլ ասել եմ, լավ եմ արել։ Եվ այլն, բայց ոչ մի դատավոր նման քայլ չէր գնացել։ Երևի այս դատավորը ուզում է աչքին գնել նաև այդ Չէ, ինքը առաջինը լինելու մոլուցքը։ Առաջինը լինելու մոլուցքը չի, ինքը ամեն ինչ ուզում անի, որ գա Երևանում դառնա
դատավոր եւ երևի ինքը այս ծառայությունները մատուցում ինչ որ մեկին, որ ինչ որ մեկն է ինչ որ մեկին խնդրի սրան բերեն Երևան դատավոր։ Շատ հավանական է։ Եվ ինքը նաեւ նեղացել է, երբ որ ես ասել եմ, որ խոստացել են, որ Վահագ Աբգարյանին չազատելու դեպքում արագ կերպով կտեղափոխվի Երևան։ Կարծում եմ, որ Երևան կարող է գալ, քանի որ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկը գտնվում է Երևանում։ Վատ լուր ունեմ իր համար, իրա գրածն եմ կարդում, մալադեց աղջիկ։ Իր համար, որ որևէ կերպ Երևան քաղաք բացի Վարդաշեն հիմնարկի ոչ չի դնելու։ Նախ ասեմ, որ Վարդաշեն հիմնարկում ինքը տեղ չունի, երևի թե դրանից է ինքը ազդվել, որ իմ գրագիտությունը չի հերիքել, չեմ ասել Աբովյան քրեակատարողական հիմնարկ, այսինքն սրա անունը դնել զրպարտություն։ Բացի դրանից, ինքը անդրադարձել է ոչ մենակ ինձ։ Ձնարկում եք, որ նա եթե գա Երևան, ապա որպես կալանավոր պիտի։ Միանշանակ։ Տվյալ դեպքում բարձեց Աբովյան իր։ Աբովյան պետք է գնա, էլի Երևան չի ստացվում։ Հիմա նայեք ինչից է նեղացել, երբ որ ես ասել եմ, որ Գզողյանը շատ հաց ու պանիր պետք է ուտի, որ հասնի Արտուր Գրիգորյանին։ Հիմա էլ եմ ասում, որովհետև Գզողյանի կենսագրությունը ընդամենը կեսեջ էլ չկա այս ֆոնտով։ Այս մի 4 տողա, եթե Արտուր Գրիգորյանի կենսագրությունը իր շահած գործերով հանենք եվրոպական դատարաններում եւ շատ մարդիկ ովքեր ճանաչում են Արտուր Գրիգորյանի դեռ 90-ական թվականներին, որոնք սկի կոնվենցիայի մասին չէր լսել մեր իրավական համակարգը, Արտուր Գրիգորյանը արդեն իսկ դիմում էր եվրոպական դատարան, այդտեղ ոչ մի նեղանալու բան չկա, այսինքն սա հասկանում եք, սա չկայացվածության խնդիր է։ Ես ասում եմ շատ հաց ու պանիր պետք է ուտի, որ հասնի Արտուր Գրիգորյանը։ Ոչ միայն Գզոգյանը, շատ դատավորներ, հիմա ինքը փոխանա գնա հաց ու պանիր ուտի, վազում է գլխավոր դատախազություն, դառնում է ուրիշի գործիքը։ Հիմա որևէ մեկը ինչ չի կարող ասել, որ դատավորներն անկախ են։ Էնպես չի, որ ազդվել ենք, հակառակը շատ ուրախացել ենք, որտեվ այս հաղորդում հանցագործության մասին լինելու է Գզողյան եւ Արտուր Դավթյան տանդեմի ավարտի սկիզբը։ Նրա Արտուր Դավթյանը դե վաղուց է կանխորոշված, ես չեմ տեսել։ Պատկասում եք գրառում ենք արել Facebook-ում, որ պետք է գնանք դատարան, եթե Արտուր Դավթյանը մի փոքր արժանապատվություն ունենա եւ տեսներ թե տակը մարդիկ ոնց են ինչ հաջողություն են մաղթում, որ հաղթեք եւ ֆեյքեր չեն, իրականում մարդիկ են, որ չեմ ճանաչում, մեսենջերով են մարդիկ սպյուրքից գրում, կարող է որովե ձեզ ֆինանսական աջակցություն ա պետք, որ փաստաբաներ վարձեք, մենակ թող դա պատժվի։ Այսինքն սա է գնահատական ու հիմա Գզողյանը փաստացի դատավոր է այսօր, ինքը անկախ չի, ինքը դառնում է գործիք, ինքը նաև անդրադարձել է Արտուր Գրիգորյանի եւ Արմեն Սողոմոնյանի ասացներին, երբ որ Արմեն Սողոմոնյանը կամ Արտուր Գրիգորյանը իր անդրադարձել են, բայց այդտեղ որևէ, երբ որ ասել են, որ կայացրել է ցինիկ որոշում, Արմեն Սողոմոնյանն ասել ինքը իրանա ձեռք առնում, մեզ թե ժողովրդին։ Սա ասեմ ինչին է վերաբերում, որտեղ պարտավոր չեն մեր հետևորդները մեր ամբողջ գործունեությանը։ Ուրեմն Վահագ Աբգարյանին երբ որ առևանգեցին, բնականաբար ցանկացած ոք Հայաստանի Հանրապետությունում իրավունք ունի իրեն ազատությունից զրկելը, այս վերջերս որ եղավ, բողոքարկելու, բայց Սուսաննա Գզողյանի ձեռքով Երբ որ մենք դիմել ենք սահմանադրության 27 հոդվածով Արտուր Գրիգորյանը դիմել է, որպեսզի դա պետքա քննվեր անհապաղ։ Հիմա Սուսաննա Գզորյան եթե հուլիսի 7-ին դիմում Արտուր Գրիգորյանը, որպեսզի անհապաղ քննվի, որոշում ցանկացած որոշում թող կայացներ։ Մենք դրա մասին չենք խոսում, բայց ինքը 8 օր ձգում է, այսինքն թքում է սահմանադրության վրա 27 հոդվածի վրա։ Վերում է ասում է մայր գործին, երբ որ այն մի գործով պատասխանողներն ուրիշ են, այս գործով ուրիշ են։ Եվ դատարանում մենք երկուսով ներկա ենք լինում, վերում է ասում է մայր գործին, բողոքը լսում է ու ասում է. Ես չեմ կարող սա քննեմ, սա իմ գործը չի, սխալվել են որ ինձ են գրել։ Բայց հիմա սրան ինչ ասես։ Ու դարձյալ մարդու ազատության իսկ։ Ու ասում է, գրասենյակը սենց բան, բայց այս կարդալով, տեսնելով սրա կենսագրությունը, Արտուր Գրիգորյանը ի սկզբանե միջնորդություն էր գրել հարգելի Տիկին Գզողյան, գիտես ինչ էս, մարդը 4 էջի վրա գրել է, որ ոչինչ ջահել աղջիկա չի հասկանում, բացատրել է, ասել է որ հեսա նայեք, ես բառացի կարդամ ընդամենը մի տող։ Դա անխուսափելիորեն հանգեցնելու է սահմանադրության 27-րդ հոդվածի 5-րդ մասի, ինչպես նաև քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին միջազգային դաշնագրի 9-րդ հոդվածի 4-րդ կետի պահանջների խախտման եւ ոտնահարելու է մեր վստահորդի անձնական անձեռնմխելիության իրավունքը։ Ես գիտես ինչ ասել, ասել եթե դու միացնում ես մայր գործին, Ազիզ ջան, աղջիկ ջան, օրիոր ջան, տիկին ջան, լացկան ջան,
Դու խախտում ես մեր վստահորդի իրավունքները։ Սա վերցնում է, բերում է, միացնում է այդ գործին։ Նախ 8 օր եւս թողնում այնտեղ անազատության մեջ։ Վերջում ես չեմ վերջում Արման ջան, այն ինչ որ իր մասին ասել ենք, մենք քիչ ենք ասել, որտեվ հանրության համար ընդամենը սա իմ հաշվարկներն է, բայց սա իր խոսքերի վերծանումն է, որն արել է Արտուր Գրիգորյանը։ Ես ուզում եմ կարդամ, թե այդ դատական նիստին Գզողյանը, երբ որ միացրեց անջատես չկարողացավ լսի, մի հատ ընդամենը մի երկու տող էլի կարդամ։ Չի կարող քննարկման առարկա դարձնել նաև թե ով ինչ մարմին, ինչ գրություն, ինչ տեղեկանք, ինչ հրաման, ինչ կարգադրություն պետք է արձակի, եւ որ մարմինը պետք է արձակի, որ մարմինը պետք է իրականացնի համապատասխան գրության հրամանի կարգադրության անունը չեմ կարող ասել, այդ գրության կատարումը։ Ուղղակի կրեք, դիտարը չկարողացա զսպել։ Ինչ էր ուզում ասել։ Ով։ Դատավորը։ Մենք մատենադարանից էլ մարդ բերեցինք վերծանող։ Որ սեպագրեր են վերծանում, որտեվ սա ժողովուրդ մատ նայեք, ուզում եք Վարդազարյան Ռուբիկ նայեք, քեզ ուղարկենք, Բադասանին ուղարկենք, ելում ուղարկենք։ Ես երևի Արտուր Գացանն է, սուֆլորով, երևի նաուշնիկ ա, որտեվ սենց Մնաք ես խնդրում եմ, էլի, չէ ծիծաղա չէ, վառացի եմ կարդում, Արման ջան, նա ինչ ա գրում։ Ես ա տեսնի, չի կարող քննարկել, որ մարմինը, չեմ կարող ասել այդ գրության կատարումը։ Հիմա սրանից հետո, սա այսքան երես ունի, գնում ասում է ինչ ա Մարինա Պողոսյանն ասում ես անձեռն հասեմ, դու ինչ ես, անձեռն հասությունն է դա իդեպ, չարիքի փոքրագույնն է, եթե դու անձեռն հասես, դա ուրիշ խնդիր է, բայց եթե դու անձնական շատ դիտական նպատակ ունես, էլ գնում ես մեր վրա ես հաղորդում տալի, սա ինչ ասեմ։ Խոսքի ազատության ճնշման ձև է։ Սա ուրեմն ասեմ, իրավապաշտպանների գրեթե բոլոր հնչեղ գործերով միշտ պաշտպանները քննադատել են դատավորներին։ Արման ջան, նույն մյուս կողմը Վարոսյանն ու Լուսինե Սահակյանը, երբ որ Վահագ Աբգարյանին գրավով ազատեց սա, ելույթ ունեցան, սկսեցին սպառնել, չէ՞, ասում որ դատավոր անգրագետը հաղորդում ենք տալու իր վրա, ես ենք անելու են, բայց դրանից չէր ազդվել, չլացեց դրանից։ Սա էլ արդեն իսկ ցույց է տալիս իր տարբերակված մոտեցումը կողմերի նկատմամբ։ Չէ, ոչ թե իր մոտեցումը չի, իր պապաների, իր պատվիրատուների մոտեցումն է։ Փաստաբան Արտուր Գրիգորյանը նշել է, որ իր կողմից միջազգային իրավունքի կատարյալ անիմացություն, նրա իմացության վրա էլ լուրջ կասկածներ ունեմ։ Բա եթե դու նույնիսկ սահմանադրության 27 հոդված չգիտես, հետո կանգնում ես այս տեքստն ես ասում, հիմա ասեմ անմեղ սունակ, դի վազի մի հատ էլ հաղորդում տա, թող վազի։ Կարդացի չէ, դու բան հասկացար այս տեքստից։ Ու սա դատավոր է, դատավոր, որ ինքը պետք է։ Ինչ ակտագրերի համար վճռներ է կազմում։ Ու ինքը նեղվում է, որ Արտուր Գրիգորյանը իրան ասում է, որ դու միջազգային իրավունքի կատարյալ անիմացություն է։ Հետո ասում է, դատավորն իր հերթական աճպարարությունը կանի, որը թվով երրորդն է։ Ասեմ ինչին է վերաբերում։ Ժողովուրդ, հիմա ուշադիր եղեք։ Սուսաննա Գզողյանը Վահագ Աբգարյանին ուղարկելով կալանավայր եւ անկախ այն թեմայից, որ այդ մարդը այսօր ունի, չես կականից, հայիմ ծիծաղն էլ է գալիս, բայց սա կտրել պետք էլ չի։ Այսինքն ինքը գիտի հստակ, ով ինքը մեկը Արտուր Դավթյանը գիտեն, որ Վահագ Աբգարյանը կալանավայրում է, կարող ես դու չիմանալ, բայց իրանք երկուսով գիտեն։ Ու Վահագ Աբգարյանը դատական նիստի չի եկել, որովհետև կորոնավիրուսով տեստ է հանձնել, որի մասին տեստի պատասխանին, որի մասին մենք ՊՕԱԿ-ից, հեսա, ունենք, թե քանի օր ջերմաստիճանը ինչքան է եղել եւ ինչա։ Կազմը բերման որոշում բերթից, ժողովրդի լեզվով ասել։ Ազատության մեջ պետության հսկողության տակ է, բայց իրեն ուզում է բերման ենթարկել դա։ Այդ գիտես ումից ասող էր, այստեղ ակնհայտ երևում է իրա ու ոստիկանապետի սերտ կապը, նայել չէ։ Վահագ Աբգարյանը իր հեռախոսի համարը թողել էր ոստիկանությունում, ասել էր որ պետք կլինեմ, թողել էր այս Գզողյանին, ասել էր որ պետք կլինեմ զանգում ասում են, այսօրը նիստն է, որևէ նիստ չարեցին Վահագ Աբգարյանի ազատության մեջ գտնվելու ժամանակ, երբ որ ինքը պարկեշտ գնում էր, նիստ չարեցին։ Ու սա կասում է բերման որոշում։ Ջերմության մեջ պարկած մարդու։ Ջերմության մեջ ելնող մարդու ինչ ա գրում։ Խուսափել դատավարությունը, տալանքի տակ է։ Աբգարյանը հրաժարվել է ներկայանալ դատական նիստին վատառողջ լինելու հիմքով, սակայն վերջինիս առողջության վերաբերյալ որևէ տեղեկանք չի ներկայացրել։
ինքը ոնց դիներ կա։ Ես չգիտեմ, ես չեմ անում որ Վահագ Աբգարյանը որ կալանքի մեջ է, ինքը կարա այդ բան կալանքից ազատվի գնասի Սուսո ջան այս գրությունը բերեմ քեզ լավ չէ։ Ու հետ գնա պարկի ան։ Հետ գնա պարկի։ Բերման ես ենթարկում, բա որ Արտուր Գրիգորյանն ասում է որ դու իրավական գիտելիքներ չունես։ Մարդը կալանավայրում իմիջայլոց, դե ծանոթներ մենք էլ ունենք, ծանոթ դատավորներ էլ ունենք, չէ՞, ծանոթ ոստիկաններ էլ ունենք, ծանոթ դատախազներ էլ ունենք, ընկերներ էլ ունենք։ Ես այս փաստաթուղթը միջև չէի տեսել, ում ասում են անհնարին է, մի բան դու խառնում ես, դու իրավաբան չես, դու խառնում ես այս դատավորը աչքի անգնում առաջինը լինելու մխում։ Հասա ինչ-որ է երևի առաջին։ ինքը միակն է, դու այս մարդը հիվանդ պարկած ասում ես ինքը ինձ բան, սպրավկա չի բերել, ծնող կանչի։ Ծնող կանչի, ասա գիտես ինչ։ Կամ հակառակ տրամաբանությունը, եթե մարդը կալանքի տակ սպասում է իր դատական ակտը որ կանա, ինչու պիտի խուսափի դատավարությունից։ Լսի, այս մարդը չէ խուսափ։ Այս մարդը չի խուսափ։ Սուսաննա, դու ես խուսափ, որ 821 օր դու 38 հատ նիստ ես նշանակե, 821 օրից 111 օր անընդհատ նիստ չես նշանակել։ Հիմա քեզ մենք իրանտի բերման որոշում կարացնեինք, իրա մամայի տնից տանք ճաշիկ ուտելուց, վերցնեինք մազիկները սենց անելուց, հյուսիկներ անեինք, բերեինք դատարան, որ ինքը այսօր դատական ակտ կարացնի, քան թե վազելա, ու նեղվելա, որ ես ասել եմ, բա որ վեյթինգը լիներ, սենց չվետված, լետված դատավորներ չէին լինի, ես ինչից ան նեղվել, մեծ սիրով, մենք ես էլի եմ ասում, ինքը բացեց իր լիազորությունների դադարացման ճամփա, սենց որ չի կարա դատավորը լինի, հլի մեծ սրեմ նայ, բերման որոշում է կայացնում մի անձի, բա անգրագետ չի, ինչ ասա, այդ մարդը Վանաձոր քրեակատարողական հիմնարկում է, որ սպիտակից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա է։ Որ ուզի չի կարող դիմադրել իրեն, երբ որ Այսինքն դու ուզում ես բերման որ տանեն դատան, չի կարող դիմադրել։ Արման ջան, երևի ինքը քանի որ այտենց ներփիկ պուտյուր բալիկ է, երբևէ ԿԿՀ-ում չի եղել եւ չի պատկերացնում, որ ուղեկցող գումարտակ եթե պետքա գնա որ բերի, եթե մարդը հիվանդ է, բնականաբար այնտեղ քրեակատարողական հիմնարկում ուղեկցող գումարտակին հայտնում են, որ հիվանդ է, պոակ կա, որ պոակից նույնիսկ մենք ունենք գրությունը, որ արդեն 22 օրա Վահագ Աբգարյանը ունի 150-180 ճնշում, շաքարը 12-ը եւ ջերմաստիճան, բա սա տեղյակ չի, որ ուղեկցող գումարտակը դատարկ չի կարող գալ, ինքը պետք է գա ասի, որ այս մարդը, սա գիտես ինչա, սա չի։ Սա երբ որ հասկացա, որ Արտուր Գրիգորյանն ասեց մենք բոյկոտում ենք Գզողյանի դատական նիստերը, համեմատեց Արտուր Գզողյանի ու Արմեն Սողոմոնյանի այս գործով, ես փաստաբան չեմ, ես այդ գործում բնականաբար ներգրաված չեմ, ես մոնիտորինգ եմ անում եւ այո, որպես դիտորդ ես իրավունք ունեմ Գզողյանի արածներին գնահատական տալու ավելին, սա գնալու է եվրոպական բոլոր կառույցները, թե Գզողյան կոչվող ֆենոմենը Հայաստանում ինչով է զբաղված, ինչով է ինքը զբաղված 821 օր։ Ես մոնիտորինգ եմ իրականացնում, մեր կազմակերպությունը մշտադիտարկում, եւ այո, ես այդ մշտադիտարկում Արման ջան, մշտադիտարկումը թափանցիկ ալնում, բա նոյան տապանում չասեմ, ուր գնամ Արտուր Դավթյանի Գոռ Աբրամյանին պատմեմ, թե Սուսոն ինչ անում դատական նիստերի ժամանակ։ Դատավորը կարող է անել ինչ ցանկանա, բառից ուղիղ իմաստով, եւ եթե պաշտպանները ամբաստանյալի բայց պաշտպանները բարձրաձայնել այդ մասին, դատավորները որպես սպառնալիք այս նախադեպը կօգտագործեն, կգրեն դատախազին, որ հաղորդում հանցագործության մասին եւ երկու Հենա, պես գրել է 344 հոդվածի համաձայնեցի լավ ինքը գրել է, թե ինչ 3 տարի ազատազրկում է ուզում։ Սա ով է, սա իրականում այս ամբողջը որպես զեկույց մեր կազմակերպությունը ուղարկելու է բոլոր տեղերը սրա անցկացրած դատերի քանակով, սրա անցկացրած դատերի որակով եւ այն տեսանկարահանումներով, որ հենց որ դատարան վիճակը թեժանում է, այն իր փարը ջան քաշում է գլխին, չագուժն առնում ու վազում ներս։ Սա նորմալ երևույթ է, սա չի կարողանում տիրապետի, բայց այդտեղ մի ուրիշ խնդիր կա։
Սա երբ որ տեսա, որ Արտուր Գրիգորյանը եւ Արմեն Սողոմոնյանը ասեցին, որ մենք բոյկոտում ենք այս դատերին գնալը, որտեվ սա դատարան չի, մենք գնում ենք ինչ անենք այս դատար։ Դու լավ էլ գիտես, մեր պաշտոնյալի իրավունքները, չէ՞, այդ հիմքով էին։ Այո։ Եվ սա հասկացա, որ ինքը տուպիկ է մտնում, որտեվ այս կողմից պատվիրատուներն են, այս կողմից բավականին փորձառու փաստաբաններ։ Մենք Արտուր Գրիգորյանի մարտի 1-ով շահած գործերը որ դնենք, Սուսաննա Գզողյանի քաշին կլինի։ Դրա մեջ վատ բան չի եղել, որ ես ասել եմ շատ հաց ու պանիր պետք է ուտես։ Մի հատ թող ցույց տա ինչ է արել իր կյանքում։ Մի հատ դոլֆին ՍՊ-ում է աշխատել, կոմպյուտեր ծախող ՍՊ-ում։ Մի հատ գնացել է, հա շատ լավ է, որ գնացել է 8 տարի, ուրեմն 8 տարին բավարար չի եղել, որովհետև Վճռաբեկ դատարան իդեպ։ Ես դատավորներ գիտեմ, դիցուկում օգնական ինքը եղել է, որ այդ մարդիկ դատական նիստերը այնպես են անցկացրել, որ դատարանի դահլիճում ճանճ չի տզացել։ Ես ինքս դասախոս եմ եղել, շատ երիտասարդ տարիքում, Գզողյանից բավականին երիտասարդ, բայց չեմ գնացել տունը լացել, այսինքն եթե դու չես կարողանում աուդիտորիան կամ նույն բանն է, պահես քո ձեռքերի մեջ, ուրեմն դա քոնը չի։ Դա քոնը չի, դու գնա ուրիշ տեղ աշխատի, միգուցե շատ լավ իրականում վերծանող կլինես, միգուցե ՀԿ սեկտորում օգնական կարաս լինես, չգիտեմ, բայց սա քոնը չի, եւ հիմա ինքը տեսնելով այդ ամեն ինչը, կայացրեց ամենախայտառակ իր փաստաթուղթը, բերման որոշում, նայ, երբ որ մարդ ազատ տեղաշարժի իրա, բերման որոշումի ենք ասում, որ մարդ խուսափում է ինչ-որ տեղ գնալուց, բայց ինքը ազատ տեղաշարժում, այդ մարդուն հայտնաբերեն ու տանեն։ Այս նույն տրամաբանությամբ Սուսանան կարար Վահագ Աբգարյանին հետախուզում հայտարարեր, ասել չգիտենք ուրա։ Չգիտենք ուրա։ Չգիտենք, ինքերվի չի եղել, չգիտի։ Բայց հետո եթե ասենք տեսականորեն բերման ենթարկեն, ինչ Վահագ Աբգարյանը գալու էր ջերմաչափը դներ թևի տակ, ցույց տար որ տաքություն ունի։ Չէ, Գզողյանն էր ջերմաչափը դնելու։ Լոգիկան եմ ուզում Չէ, Գզողյանը ջերմաչափը դնելու էր Վահագ Աբգարյանի թևի տակ, ասեր Վահագ ջան թևիկը պինդ պահի, հետո ջերմաչափը վերցներ նայր։ Ես չեմ կարող հասկանալ։ Օրինակ ուզելու համար ինչ պարտադիր է հիվանդ անձին, ատառողջ անձին բերման ենթարկել։ Բացի դրանից ես դիտամանփ է երևի արել, որ իհարկե դիտամանփ իրան հայտնի սա արել է, որ մենք անընդմեջ ասենք, որ ինքը անձեռն հասա, որ ինքը անգրագետ է, որ ինքը կոռումպացված է, որ հեսա որ ինքը գնա հաղորդում տա, որտեղ սա Արտուր Դավթյանի նախապես մշակած սցենարն է։ Հա, մի բանից էլ է նեղվել։ Երբ որ ես ասել եմ գործում է հանցավոր համագործակցություն, մի հանցավոր խումբ, որի մեջ պակասում էր մի աղջիկ, այն էլ հայտնվեց Գզողյանի տեսքով, որի կողմից բռնաբարվեց արդարադատությունը։ Ուրեմն Գզողյանն ասեն, որ բռնաբարել բառը մենակ զուտ ֆիզիկական առումով չի օգտագործվում, եթե ինքը այդ կարգի գիտելիքներ չունի, որտեղ կարելի է բռնաբարել եւ արդարադատությունը, եւ մարդու միտքը, եւ ճշմարտությունը։ Սուսաննա Գզողյան ջան, ես վստահ եմ, որ լավ չեմ ուզում շատ ուրիշ բան ասեմ, բայց այն ինչ որ վերաբերում է, որ ես ասել եմ, որ գործում է հանցավոր համագործակցություն եւ խումբ, դա այսօր էլ եմ ասում, եւ Արտուր Գրիգորյանը, ես, Արմեն Սողոմոնյանը, մենք հաղորդումներ տվել ենք եւ դատախազի վերաբերյալ, որ հանցագործություն է արել Արսեն Մարտիրոսյանին վերաբերյալ։ Եվ Արմեն Արտուր Գասպարյան, չգիտեմ ով էր այստեղ այս ոստիկանության, չգիտեմ եսի ինչն է, որը Արտուր Դավթյանի ձախ ձեռի տակ, աչի տակ հələ չի հասել, որ հասնի կկնքի կսարքի դատախազ։ Եվ այո, Սուսաննա Գզողյանը դատավորն էր, հասկանում ես, դատավորը, որ պետքա հասկանար, եղել է տեղ հանցագործություն, ճիշտ են վարվել արդյոք թե չէ, եւ Սուսաննա Գզողյանը այն դատավորն էր, Արման ջան, որ կեղծ, սուտ տվյալներ։ Ես հիմա եմ ասում, կարող է Սուսաննա գնալ եւ ավելացնել։ Սուտասան մարդը կեղծ տեղեկություն հայտնող պաշտոնյան եւ գողը ինձ համար նույն բաներն են։ Սուսաննա Գզողյանն է հայտնել կեղծ տեղեկություններ, որ Վահագ Աբգարյանը դատաքննությունից խուսափում է։ Այնինչ մենք ունենք բոլոր տեսաձայնագրությունները, որ Վահագ Աբգարյանը երբևէ չի խուսափել։ Բայց հիմա Սուսաննա Գզողյանը, եթե սուտ է խոսում, եթե խափում է, ինքը ով է։ Ինքը ով է։ Սա ձեր եւ երկու փաստաբանի համար լավ հնարավորություն է։ Շատ լավ։ Որ գնաք եւ ցուցմունք տաք, որտեղ ուրիշ առիթով չէր ստացվում։ Հիմա ասեմ Արման ջան, մենք կպատմենք թե ինչեր է արել։ Եվ դա էլ պետքա պատմենք, եւ այն, որ ինքը մի բառով եւ մի հոդվածով, ասեմ,
խոչընդոտեց եւ խուսափեց արտարադատության իրականացումից եւ ոտնահարեց Վահագ Աբգարյանի բոլոր իրավունքները, այսինքն մարդու իրավունք ոտնահարող դատավորը այսօր այդքան լկտիություն ունի, փոխանակ ինքը պատասպարվի այդ շորերի տակ, ինքը ինքնաբացարկ չէ, ինքը պետքա գնար դիմում գրեր, որ ես չեմ կարողանում դատավոր աշխատել, ես տակտունիկ եմ ուզում, սիրուն հյուսիկներ, մամայի ճաշիկ եմ ուզում, ես չեմ կարող դատավոր աշխատել, որովհետև երբ որ հանգարց ինձ սկսում են քննադատել, ես սկսում եմ լացել, կամ գնալ ծնող կանչել, այսինքն սա չի մեծացել, ինֆանտիլիզմ կա որոշակի այս մարդու մեջ, եւ փոխանակ դա անի, ուրեմն այս ամեն ինչի հետ միասին, ինքը այդքան, եթե նրան մեջք չկանգնեն, որովհետև մեր այդ ասուլիսը Չէ՞ որ հաղորդում հանցագործության մասին մենակ թղթի վրա չի լինում, չէ՞ Արման։ Լրագրող է։ Բանավոր եւ այդ հաղորդման վերջում ես շուռ եկա եւ ասի որ սա հաղորդումը հանցագործության մասին։ Դե նա նախահարցակ է, այս։ Եվ ինքը նախահարցակ ա եղել, որտեւ ինքը հասկանում է, որ այդ շտանգան նա 821 օր ձգեց, իր հակով չէր։ Նա ձգեց 821 օր, որ երևի իր գրագիտությունը կամ գնաց տեղ այնտեղ խորհուրդ հարցնի։ Այսինքն 17 թվին է սա դատավոր դարձել։ Ընդամենը մի քանի ամսվա դատավորին։ Եվ իհարկե շատ տխուր է որ իրեն էին տվել այսպիսի բարդ գործ, ինչը մենք նորից ասեմ, հենց սկզբից զգացել ենք, բայց սկզբից ինքը մեր խղճահարությունն էր արտասում, որտեղ չէինք պատկերացնում, որ այսպիսի աբսուրդ բաներ կարող են գործել։ Հիմա ինչ ասենք, փաստացի այսօր մենք եկել ենք այս աբսուրդի դաշտ, հենա դու հոդված գրել ես մարտի 19-ին։ Այդ հոդվածներից չի եղան, իդեպ այն ինչ որ մենք ասուլիսին ասել ենք, քո վերջի հոդվածում եղել է գրված, որ Գզողյանը ինչն է իր նպատակը։ Այստեղ Արման ջան, ինչքան խոսանք խոսվի, չեմ ուզում անդրադառնանք մենակ այս գործին, այսօր սա մեր դատական համակարգի, մեր դատաիրավական համակարգի պատկերն է, մեր այն համակարգի պատկերն է, ուր դատավորը գտնվում է դատախազի ճնշման տակ, եւ սա ցավալի է։ Դա նորություն չի իդեպ, միշտ հայտնի եղել, որ դատավորները եղել են դատախազների բերած մեղադրանք դակողները։ Եվ այդ կախվածությունը ըստ էության շարունակվում է նաև այսօր եւ վեթինգ չանելուց երբ որ խոսում ենք նաև սա է խնդիր որ այդ կախվածության շղթան պետք է կտրվեր մի օր բայց ցավոք շարունակվում է եւ այսօր ունենք այն ինչ ունենք այսօր Գզողյանի օրինակն է վաղը այլ օրինակներ մենք հազարավոր մենք ունենք Մանուշակ Պետրոսյանի օրինակը հա որ դատական նիստերի դալճում քիչ Ամբաստանյալին ծեծեր Նա էլ ինչ որ շքանշան ստացավ գնաց։ Մենք ունենք Ռուզաննա ինչաներ են Սերժի Բարսեղյանի օրինակը, երբ որ ես դատարանում ակնհայտացի, որ դուք Սերժի Ստրուկն եք, եւ գիտեք ինչն է հետաքրքիր։ Մենք նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ 15 թվականին 4-5 հոդված ունենք, թե առավոտում տպված, թե տարբեր տեղեր տպված, որ Ռուզաննա Բարսեղյանը Սերժ Սարգսյանի Ստրուկն է։ Նույնիսկ այդ ժամանակ նման ցինիկություն, ոնց որ Սուսաննա Գզողյանն է դրսևորել։ Ասենք ինքը կարար վալերանք է խմեր, եթե ինքը գիտեր, որ ինքը ունի այդ գիտելիքները, ինքը կարողանալու է այս դատական նիստը մինչև վերջ հասցնել։ Գործով ապացուցեր իր ձեռնհասությունը։ Մենք էլ իրենց ցանկացած դատավճիռ էլի հիմնավորված թող լիներ, թող ցանկացած դատավճիռ կայացներ հիմնավորված, բայց ինքը հասկանում է, որ ինքը իրավական առումով այս գործում ինքը իրավական իմպոտենտություն է ցուցաբերել 821 օր ինքը մարդ է պահել կալանքի տակ որը կարող է լինի իր հնգերը ում հետ ինքը հանդիպում է իր նշանածը իր ամուսինը իր եղբայրը բայց իմանքը 821 օր պատրաստ է գնա Աբովյան քրեակատարողական հիմնարկ կամ եթե ես ասում եմ որ ինքը պետքա պատասխան տա օրենքի առաջ ինչի է ինքը դրանից ընկնում հոգեխանգարմունքի մեջ ինչի անգնում գիտես Մեր մասին էլ են շատ բան ասել, չէ՞, բայց մենք իգնոր ենք անում, դե որ տենց էլ ամեն գրած կոմենտից հետո պետքա գնայինք լացեինք։ Գիտես ինչի, որտեվ ժողովուրդը շատ լավ բառն ասում է, չոր բանը չի կպնում։ Ստեղ փաստացի մենք կպել ենք իր ցավոտ տեղերին եւ ոնց որ թե ճիշտ ուղու վրա ենք, երբ որ մենք խոսում ենք իր շահագրգռվածությունից։ Դրա համար ինքը առաջինն է, ինքը երևի պուճուր ժամանակ մանկապարտեզում սովորացրել են, որով առաջինն է վազում։ Նայա ճիշտը, չէ՞, միշտ տենց է պուճուր երեխեքով առաջինն էր վազում, ասում կանֆետը ձեռիցս վերցեցին, ասում են ինքն է ճիշտ։ Քանի որ ինքը այդ մակարդակից շատ չի բարձրացել, երևի իրան թվացել է, իր պապան էլ Արտուր Դավթյանը, դե դու գիտես Արտուր Դավթյանը տեղ է ման գալիս, որ հանգարց ինձ ինչ որ մի վատություն
անի, որովհետև իրա սարքած գործով ես արդարացվեցի, իդեպ ինքը ներողություն չխնդրեց, բայց իր աշխատասենյակում միշտ ասելու եմ, այս տարվա հունվարի 20-ին, եթե տղամարդկություն կա մեջը Արտուր Դավթյան, ընդհանրապես կամ քո խոսքի տերն ես որպես դատախազել, ինքը բան էր ասում էր, այստեղ սենց բան կա գրած, ասում էի չկա, ասում էր, որ գտնեմ ներողություն կխնդրեմ, էդ էլ չխնդրեց։ Հիմա ինքը Արտուր Դավթյանի ջաղացին փորձում է ջուր լցնել, բայց իրականում ինքը ջուր լցրեց մեր ջաղացին, իմ Արտուր Գրիգորյանի, Արմեն Սողոմոնյանի, մի հատ էլ մեզ նայի ու մի հատ էլ իրան նայի, ուղղակի մեղքս գալիս է, որտեվ 10 ռաունդ չէ, իմ հետ ինքը մի ռաունդ էլ չի ձգես, իրան նոկաուտ եմ անելու եւ նոկաուտ եմ անելու իրավական առումով, հիմքերով ու փաստաթղթերով, իրա այս քրչոտ բերման որոշումը իրան տալով, իրա այս 821 օր, իրա սահմանադրության 27-րդ հոդվածը չիմանալով, իրա արդարադատությանը խոչընդոտել եւ խուսափելը քրեորեն պատժելի է։ Նա պետքա քրեական պատասխանատվություն կրի, որովհետեւ ինքը ճակատագրերի հետ է խաղում։ Երևի սպասում էր, որ մեզնից մեկը մի բան կասի 821 օրվա մեջ, բայց չկա տենց բան, չկա տենց բան։ Եվ սա պատասխանատվությունը Սուսանա Գզողյանի վրա չի, ինչքան որ ցավում եմ, սա այս պատասխանատվությունը ընկնելու է արդարադատության նախարարը, դու լավ գիտես, մենք իր մոտ մի անգամ գնացինք, ինքը նույնիսկ հարկ չհամարեց, աննախադեպ բան էր տեղի ունեցել, որի մասին իդեպ այսօր Արտուր Սարգսյանը, Ժաննա Ալեքսանյանը շատ լավ բացատրեցին ինչա, ինքը նույնիսկ դրան չանդրադարձավ։ Եթե մենք այսօր ընկել ենք ծանոթ բարեկամների երկրների գիրկը եւ ծանոթ բարեկամներով եւ հետո ասում են համակարգային կոռուպցիա չկա, բա անգրագիտությունը սա, եթե սա իհարկե ելի եմ ասում, չարյաց փոքրագույնը կլինի, եթե Սուսանան անգրագետ է։ Ես մի քիչ կասկածում եմ, որտեվ նա այնպեսի դատավորի հետ աշխատել, որ ինչ-ինչ, բայց գրագիտության առումով այդ դատավորին ոչինչ չեն կարող ասել, բայց գոնե թիզմ քաշած կլներ, էլի, մի քիչ սովորած կլներ, 40 տարեկանում օգնական ա եղել, գոնե մի քիչ սովորած կլներ։ Ես ցավում եմ։ Ամեն դեպքում կհետևենք այս զարգացումներին եւ հետ շատ անհամբեր կսպասենք, երբ կգային փուլը, երբ օրինակ կլինի առերես հարցակնություն, չէ՞։ Չի լինելու տենց բան, որովհետև եւ Տիկին Պողոսյանի միջեւ, ապա մենք չենք կարող նկարահանել այդ։ Շատ, ապա ինչ կապ ունի, ես ամեն ինչ պատմող եմ, պատկերավոր մանրակրկիտ պատմելու եմ այդ ամեն ինչը, չի լինելու տենց բան, չնայած ես շատ կուզեի նաեւ որ լիներ, որովհետև ինքը երևի չի պատկերացնում, սա դավադիրներ են իրենք, ինքը դավադիր, մենք հիմա հաջորդ անգամ սա բաներ գիտենք, որ զարգացնելու ենք, իրենք դավադիրներով մեզ մարտահրավեր են փորձում նետել, չնայած որ դուք գիտեք, որ ես ինչքան շատ եմ մարտահրավեր նետել Գզողյանատիպ դատավորներին, Սամվել Մկրչյանատիպ քրեակատարողական հիմնարկների ղեկավարներին եւ Արտուր Դավթյանատիպ դատախազներին, որ այսօր վազելով Գզողյանից ինքը հաղորդում ընդունում է, բայց մենք փետրվարի 24-ից ունենք դեպք, որը կատարվել է քրեակատարողական հիմնարկում, սպանության փորձ, որը Արտուր Դավթյանը կուլ է տվել, որովհետեւ հիմա էլ ասում եմ թող ինքը հաղորդում տա, իրա պատվերով ա եղել։ Իրա պատվերով եւ այսօր փաստորեն այդ պատվեր իմ մոտ տպավորություն է, որ Արտուր Դավթյանը, Արսեն Մարտիրոսյանը, Գասպարյան Արմենը, Արտուրա չեմ իմանում, այա վերջը այդ ան եւ Սուսանա Գզողյանը գրանտ են շահել, տենդեր են շահել Վահագ Աբգարյանին սպանելու համար։ Գզողյանն է այս պատասխանատվությունը կրելու։ Գզողյանը պետք է հասկանա, որ սա իրա տունը չի։ Էլի եմ ասում, իրանց տան խոհանոցը չի, որ մամայից նեղանա ճաշիկ չուտի, սա դատավորին ոչ հարիր, վարվելակերպա, փաստաբաններից նեղվել է, թող գրի փաստաբանների պալատ կարգապահական վարույթ հարուցելու, շատ հետաքրքիր է լինում, երբ որ մենք հաղորդում ենք տվել ոստիկանների վրա, քրեական գործ չհարուցվեց, չնայած որ ոստիկանությունը ակնհայտ հանցագործություն էր արել, այս նույն գործով իր պաշտոնական դիրքը չարաշահելով։ Ներքին անվտանգություններ քննում եւ այդ ժամանակ Արտուր Գրիգորյանը շատ լավ նրանց պատասխանեց, ասեց մենք այդտեղ գալու չունենք, որտեւ եթե փաստաբանը հանցագործություն անի,
քրեական գործը հարուցվելու, ոչ թե կարգապահական վարույթ։ Այդ հիմա Արտուր Գրիգորյանը կամ Արմեն Սողոմոնյանը այդ ինչ հանցագործություն են արել, որ դու ոչ թե փաստաբանների պալատ ես գրում, դու լավ հիշում ես ծռերի ժամանակ 7000 հատ երևի փաստաբանների պալատ կարգապահական էին գրում դատավորները։ Մակյանին աշխարհի բառերն ասեցին, Մակյանը չլացեց հեռացավ։ Դանիբեկյանին ասեցին, չլացեց հեռացավ։ Արտուշ Գաբրիելյանին ասին, չլացեց։ Ռուզաննա Բարսեղյանին ասեցինք, չլացեց, չհեռացավ։ Նույնիսկ Մանուշակը չլացեց։ Բասա, ես ինքս Արտուշ Գաբրիելյանին էլ ինչ ասես ասել եմ, ես ոչ թե գնացել եմ քաշել եմ, այլ ասել եմ, որ ասենք այն ինչ որ ես գտնում եմ, ես իմ բոլոր խոսքերի տակ ստորագրող եմ։ Այո, Սուսաննա Գզողյանը երկու օպցիա կա, երկու տարբերակ կա, թող ինքը որոշի որտեղա ծիտիկը դնելու։ Yes, no, կամ կաշառված է կամ անձեռն հասա, ստեղ ուրիշ բան չկա, եւ իրա այս փախուստը դատական գործից փախավ։ Այսինքն մենք դիսյատկու պապալի, դե մենք բոլորս էլ լավ կրակող ենք։ Մենք ուղիղ թիրախին ենք խփել, որից հետո ինքը հավաքեց իր պատմության ու փախավ այս քրեական գործից։ Այս անգամ ընդմիշտ։ Եվ ես նպատակով սա պետք է նույն ձևի պատմության առնի եւ հեռանա։ Եվ եթե այս մեր ասածը դատավորների ընդհանուր խորհուրդը, արդարադատության նախարարը եւ ԲԴԽ-ն ընդամենը մի հատ նկատողություն տան, այսինքն նրանք քաջալերելու են Սուսաննա Գզողյանի հանցագործ գործունեությունը, որովհետև դատավորի համար ամենամեծ հանցագործությունը, դատավորը դա արդարադատություն իրականացնող մարդ է, ոչ թե արդարադատությանը խոչընդոտող մանիկեն։ Մանիկեն բառի համար կարող է քախայցով մտնել դատարան, բայց մանիկենը ընդամենը նման փոքրամարմին կազմվածք ունեցող կնոջ համար դա կոմպլիմենտ է։ Շատ լավ, հարգելի հետևորդներ, մենք հետևենք այս գործի զարգացումներին եւ առաջիկա մեր հաղորդումներին կանդրադառնանք, իսկ դուք բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողեք մեր հաջորդ հաղորդումները։ Ես մի բան եմ էլի մենակ, գիտես, այս ամեն ինչից հետո ճիշտ ասած պատկերավոր հիշում, էլի Գզոյանին ված չենք վերաբերում, որտեվ ինքը էլի եմ ասում ուրիշ կշռային կատեգորիայում է։ Երբ որ փոքր էինք, մի հատ ոտանավոր կար փիսիկը նստել մի մութ անկյունում, ունքերը կիտել եւ լացել լինում։ Շնորհակալություն։ Ցտեսություն։